Արայի ձայնի ֆրակցիայի ղեկավարը կարա արտահերթ ելույթի իրավունք ունի, պարոն Գալջյան։ Ուզում եմ ելույթը տամ մեր նանա ֆրակցիայի։ Շատ լավ, անպայմանորեն կտրվի եթե հնարավորությունը։ Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, ցանկ սրտի ազգային առընչությունից գործընկերներ։ Բայց ո՞ր եք գնում։ Ես ասիք ու գնացի։ Դուրս եկան։ Մեկը ասում է ասեք, անեք, մեկը ասում է գնում։ Պարոն ավագ, պատասխան ենք ուզում ձեզ տալ։ Չէ, չէ, մի րոպե, Ժորժ ջան, ուրեմն լսեք։ Մի հատ բան խնդրում եմ արձանագրենք, ավագանու հարգելի անդամներ։ Ավագանու մեր նիստը, երբ որ մենք այս նիստը վարում ենք, առաջին հերթին մեզ հետևում են երևանցիները, հետևապես ով կմնա, ով կգնա, ձեր ելույթների մեջ դուք կարող եք արտահայտել ձեր դիրքորոշումները, եւ չեմ կարծում, որ պարտադիր ներկա պետքա գտնվեն ավականո անդամները, իրենք վստահաբար ձեզ կլսեն։ Հիմա խնդրում եմ պարոն Գալջյանի խոսքի իրավունքը հարգենք եւ պարոն Ավակյանի նույնպես խոսքի իրավունք կտանք։ Շնորհակալ եմ, ողջունում եմ բոլորի հարգելի գործընկերներ, ցանկ սրտի ազգային առընչությունը մեր գործընկերները լքեցին դալիճը եւ իրենց օրինակ իմ հասցեին հասցեագրված միտքը ձևափոխելու պատասխանը այստեղ չեն լսի, բայց ես ամեն դեպքում շնորհակալ եմ, որ պարոն Թորոսյանը իմ հարցազրույցների շատ ու շատ իր հետևում է եւ իմ միտքը աղավաղել է, որովհետեւ ես ոչ թե ասել եմ գումար կած ախսում ենք, այլ ես ասել եմ, որ թե պետական բյուջեն, թե համայնքային բյուջեն վերջին տարիներին գրանցել են աճ եւ դա թույլ է տալիս պետությանը եւ համայնքին թե պատշաճ կերպով իրականացնել պետական միջոցառումները, թե պատշաճ կերպով նաեւ հոգալ մեր քաղաքացիների սոցիալական խնդիրները, որոնք որ հրատապ կերպով առաջանում են, եւ նաեւ քանի որ այստեղ խոսք գնաց իրավազորության մասին, նորից խոսվեց երթունակալության նիստի, նախ պետքա ֆիքսել մի բան, որ օրենքը բոլոր են դեպքերում, ավականու նիստերի բոլոր դեպքերում սահմանում է քվորման բացակայության դեպքում որևէ հետևանք, տվյալ դեպքում օրենքը որևէ հետևանք չի սահմանում, որովհետև ընդհանրական օրենս գրքի համաձայն քաղաքապետը կարող է ընտրվել նաև 40%+ ձայներով, եւ ականհայտ է, որ եթե քաղաքապետը կարող է ընդհանրական օրենս գրքի համաձայն ընտրվել 40%+ ձայներով, չեն կարող իր լիազորությունները ուժի մեջ չմտնել, որովհետև երթմնակալությունը 50%+ ավականու անդամներ չկա։ Օրենքը սահմանում է երկու կարևոր պայման, դա իստի օրն է և քաղաքապետի երթունակալության տեքստը, եւ այդ երկու պայմանները ապահովվել են։ Հետևաբար այստեղ որևէ իրավազորության հարց չկա, եւ նաեւ կա համանրական դատարանի համապատասխան որոշում, որը որ քվորման կարևորությունը եւ իմաստը բացատրում է եւ նշում է, թե քվորումը ինչ է։ Ես ուղղակի մա չեմ ուզում ստեղից, որտեղ ժամանակս չի հերիքի ամբողջը ասել, բայց կարող չարկեմ գործընկերներին ծանոթանալ համանրական դատարանի այդ որոշմանը։ Շնորհակալություն։